Փետրվարի 14-ից 24-ը ճանապարհային ոստիկանների կողմից հայտնաբերված խախտումներով մի շարք վարորդներ զրկվել են վարորդական իրավունքի վկայականից։ Նրանցից 5-ը երթևեկել են առանց համարանիշի, 2-ը հրաժարվել են անցնել սթափության զննություն, 12-ը եղել են ոչ սթափ վիճակում և նրանց արյան 1 լիտրի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցել է 1 գրամը կամ նրանց 1 լիտր արտաշնչած օդի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցել է 0.5 միլիգրամը։ Երկու վարորդի մեքենաների վրա տեղադրված են եղել գերհզոր ձայնազդանշանային համակարգ և կարմիր ու կապույտ փարոսիկներ։ Մի վարորդ մեքենան վարել է փոխարինված դեղին համարանիշով, ևս մեկը 1 տարում երկրորդ անգամ մեքենան վարել է ոչ սթափ վիճակում, իսկ մի վարորդ էլ չի ենթարկվել ճանապարհային ոստիկանի օրինական պահանջին և դիմել է փախուստի։ 19 վարորդի նկատմամբ նախապատրաստված նյութերն ուղարկվել են դատախազություն ոչ սթափ վիճակում առանց վարորդական իրավունքի վկայականի մեքենա վարելու համար։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները. Yeah.